գլխանցս զգուշացնում եմ։ Ես չեմ պատրաստվում ցոլակին էս տամեջ պահեմ։ Ու դու ինչ փորձես հակառակը համոզես։ Նստի տեղդ Աշխեն։ Ես կբացեմ։ Չէ։ Միասին կբացենք։ Թե չէ կատաղությունից մի հիմարություն կանես։ Էլի բարև ուստամու քուչ։ Բաջող։ Լավ եմ անում։ Ինչ անում եմ, լավ եմ անում, Աշխեն։ Էս տան մեջ հողորմածի կուստիս ասած։ Մի ղեկավար որ կանկա։ Հետը ես եմ։ Աշեն, սպասի։ Աշխեն, այդ դուրը չբացես, հա։ Թե չէ ես իմ համար պատասխանատու չեմ։ Ես կտամ այդ ցոլակին կսպանեմ ու սա մեխը կովրա կընկնի։ Այ մարդ, միա սպասի, տեսնենք այդ մարդը ինչ են ուզում։ Դու հանգիստ ասի, տեղը ես կբացեմ։ Աշխեն։ Հա։ Աշխեն, դուրը չբացես։ Եթե դու հիմա այդ դուրը բացել ես, ըստեղ սոտան գոմոր են սարքելու։ Հայ փորձես։ Դե ի՞նչ դուրը վրներս փագեց ուստամուկը չտիկին Աշխեն։ Սահակ ջան, մուկուչը ահավոր ջղանացածը։ Չի ուզում ցոլակի երեսը տեսնի։ Այդ զգացողությունը փոխադարձա։ Ես նույնպես այդ կասկածելի մռութը տեսնելու ցանկություն առանձնապես չունեմ։ Լավ, հլը մի րոպե, ցոլակառուիչ։ Ես չգիտեմ թե ինչա քեզ ուստամուկուչը պատմել տիկին Աշխեն, բայց ես հարցեր ունեմ բարձելու։ Ու դա շատ շտապ է։ Դե լավ, ներս եկեք խոսենք։ Անցի ներս։ Եշեմ ջան, այսօր ես աչքերիս համար բժշկի եի գնացել։ Բժիշկն ասում է, որ ինձ ավտոքշել չի կարելի։ Չէ, պրոբլեմ կա, բայց չգիտեմ ինչ պիտի անեմ։ Յանի ի՞նչ պրոբլեմա, որ չի բուժվում վարդան։ Չէ, բուժում կա, բայց այդ երկար կտևի։ Ինձ որ աշխատանքից դուրս եմ գալիս, գնամ տեսնեմ ինչ գործ կգտնեմ։ Թող սպասի աղբեր, մի վռազի։ Կարան անընդհատ ասում է, որ մի հատ մարդ բերեք, որ այդ ՍՄՆ-ը աշխատի։ Եթե ուզում ես այդ գործը արա։ Հա, կարելի է։ Ես քաղաքը լավ գիտեմ, դե տղեկն էլ ինձ ճանաչում են։ Պրոբլեմ չի լինի։ Դե որ տենց արի փորձնակամի, քանի որ աշխատի, եթե գլուխ կհունես, ուրեմն կմնաս կաշխատես։ Մերսի շեֆ ջան։ Շատ արդեն ջան։ Մերսի, մերսի որ ձեր քեզ բռնում։ Կարլա շեֆ ջան։ Շեֆ։ Բայց ասում է իր հիմնարկն էլ ինձ էլ մի 10 անգամ կառնես կծախես։ Բայց հիմա այդ ո՞նց եղա որ շեֆ դարձա, հա երջո։ Հանդեն ես իմ ստացվեց էլի։ Լավ, լավ, լալի տնա ի՞նչ հարցով ես եկել։ Վարդան ջան, դու էլ գնա կառը ընտես, ոնց որ պայմանավորվել ենք։ Եղա, վարդ։ Արի, արի, ես դիեջ։ Հիշում ես, որ ասում էի ես ամեն ինչը վատ հետևանք ունենալու, երջո։ Խալխի փողերով քեզ թակավորի պես էի ուզում, երջո։ Շեֆ ջան, ոնց որ ասում են, վերքից վրա աղմիլեցրելի նորից։ Առանց այնել այդ խոստովանությունից հետո սաղ մարդկանց աչքի գրողն եմ դառել։ Սաղ միթավոր են հետս։ Բա ինչ էիր ուզում արա, այդքան մարդու մոտ կանգնար խոստովանեցիր, որ գողություն ես արել։ Ու ինձ թվում է, որ դու շատ սխալ բան արեցիր։ Դե հիմա, ինչ եղել եղել է։ Շեֆ ջան, գիտեմ, որ երես չունեմ քեզ չոր հարցով դիմելու, բայց պտի ասեմ, ուրիշ ճար չունեմ։ Ինձ նորից կընդունես աշխատանքի։ Շեֆ ջան, ինձ հիմա գործ ա պետք, որ այդ հսկայական տանիքներս փագեմ։ Տաքսի քշելով այդ փողերը չես փակի երջում։ Վե հա, հասկանում եմ, բայց մենակ այդ չի։ Սա հարազատությանս խաբար եմ արել այնանկով ինչով կարա կօգնի։ Դե ես էլ ուզում եմ աշխատեմ, ինչ էլ առնեմ էլի օգուտա։ Բայց դու համոզված ես, որ գկաս ու նորմալ ձևով կաշխատես, առանց քո այդ բզիկների։ Հա շեֆ ջան, իմ արև քո արև, գլուխս կախ հանգիստ կաշխատեմ։ Ես արդեն ջոգել եմ իմ սխալները։ Լավ, արի աշխատ երջում։ Ես միշտ մարդկանց նեղին հասնում եմ։
Ու սխալ կլնի, որ ես էլ քեզանից երես թեքեմ մնացածի նման։ Արի աշխատի, խնդրի չկա։ Մերսի շեֆ ջան։ Բա երբ կարամ անցնեմ գործի։ Թեկուզ էսօրվանից։ Քո ավտոյի համար հա շոֆեր չեմ ճարել։ Բանալները կառույց վերցրու, մտեգից ու քշի։ Մերսի շեֆ ջան։ Ես էս քո արածը սաղ կյանքս չեմ մոռանա։ Մերսի։ Այսենց են էլի աշխատում մեր օրինապահ մարմինները։ Այս Արամ ջան, փոխանակ գնաս մի հատ իսկական հանցագործի թե ոլորես, եկել ես իմ նման խեղճ ու կրակ Վարշավայի թևն ես ոլորում։ Օղորմածիկ ուստի ուստամ ու կուճ։ Օղորմածիկ ուստիդ հանգիստ ենք թողնում ու մեր գործից ենք խոսում։ Հասկացա՞ր։ Ու ինչ վերաբերվում է ձերքը տոլորելուն, եթե ես դա չանեի, դու կարողա ցոլակին լուրջ վնասված կհասցնեիր։ Դու ցոլակը ո՞վ ես։ Մի հատ վերջ։ Ես հազիվ եմ կարողացել բաժնում համոզել, որ ցոլակի ասացները չեն համապատասխանում իրականությանը, այլ ընդամենը նրա ֆանտազիայի արդյունքն են։ Սահակ ջան, ինչի հետ ինչ ասել ցոլակը ո՞չ, հա։ Վայտիկին աշխեն չես պատկերացնում։ Գնացել է բաժին, ասել է իբր ինքն ու ուստամու կուճը բանդայի անդամները ու միասին կողոպուտներ են կատարել, բանկ թալաներ, նույնիսկ պատվերով սպանության հեղինակ են, պատկերացնում ես։ Սերկուսը։ Դա հենց է սերկուսը։ Բա քանիկ ջան, ասում եմ, չես ցոլակի յանրովի տարելա։ Սահակն էլ իրան հավատացել է։ Սխալվում ես, ուստամ ու քուչ։ Կակրաս Սահակը չի հավատացել ու բաժնում էլ է ասել։ Բայց երբ ցոլակ Արամիչը ինձ պատմեց, որ դուք ուզում եք գտնել այն մարդուն, որն իբր ձեզանից 1 միլիոն դոլար է գողացել, ես արդեն սկսեցի կասկածել։ Արդյոք դա կապված չի այն մարդու որոնների հետ, որ լոտոյով 1 միլիոն դոլար է շահել։ Չգիտեմ աղբեր, ես նրան այդպես բան չեմ ասել։ Ոչ, ասել ես ու նաև ասել ես, թե ինչպես պետք է կողոպտենք այդ woman of tandili։ Դու տենց բան ես ասել այ մարդ։ Դու չայ ձեր ցավը տանեմ, հավայ դուրս է տալիս էլի։ Սալերին հիշողությունը կորցրել է։ Սկիրանը չի հիշում, որ մնաց տենց մանրամասն բալերի մասին խոսա։ Հիմա բացատրեմ, ընկեր Մուկուչ, ես չեմ հիշում այն ամենը, ինչ տեղի է ունեցել ուշագնացությունից առաջ, բայց ինչ տեղի է ունեցել ուշագնացությունից հետո, շատ լավ հիշում եմ։ Ձրան ինչ կպատասխանես, ուստամ ու կուչ։ Եղելա, եղելա Սահակ ջան, բայց դա ես կատակ էի անում, նստած էինք մեր համար պարապ, ասի մի քիչ ես բիծու ներվերի հետ խաղամ էլի, հորինեցի իբր թե բանդայի անդամ ենք եղել, հետո պտի միլիոնը կողանանք, ասի մի հատ սրան ռեակցիան ստուգեմ։ Ստում ես սրիկա, դու ասացիր, որ դա մեր երկուսի գաղտնիքը պիտի լինի և ոչ ոք չպետք է իմանա, նույնիսկ Տիկին Աշխենը։ Տիկին Աշխեն։ Հա, բայց ինչի համար պետք է Աշխենը իմ հումորների մասին իմանա։ Ինչ հումոր այ մարդ, ես մարդը հավատացել է քո խոսքերին, գնացել է ոստիկանությունում պատմել է, դրա հումորը ո՞րն է։ Օղորմածիկ ուստիս ասած, թքիր դու այն մարդու երեսին, ով որ չունի հումորի զգացում։ Նորից եմ կրկնում, դա հումոր չէր, ընկեր Մուկուչ։ Դո ես քեզ ինչ ընկեր Այկալի Աուզնիկ, ու երկրորդն էլ, այդ ընկերների ժամանակը արդեն վաղուց անցել է։ Լավ, լավ, հիմա կարծես իմ համար ամեն ինչ պարզ է դառնում։ Քեզ մի բան պիտի խնդրեմ, ուստա Մուկուչ, որ ապագայում ցոլակի հետ նման կատակներ, հումորներ չանես, պարզա։ Հա, պարզա։ Ուրեմն հասկացանք իրար, իսկ դու ցոլակ Արամիչ, որ նման բաներ ա լինում, համարս արդեն կամոտդ, կզանգես ինձ, հասկացար։ Դե լավ, դե ես գնացի։ Մի րոպե, Սահակ ջան։ Ինչ։ Բայց սրան չես տանում հետդ։ Ո՞ր տանը։ Դե խոսքի իրատուն։ Չէ, չէ, բացառված ա դա, ուստամ ու կուչ, ես այսօր ցոլակին տարել էի բժշկի ու բուժող բժշկի հետ խոսացի, ասեց, որ ցոլակին մենակ չի կարելի թողնել։ Համենայն դեպս ես քանի օրը, ուստամ ու կուչ, պիտի անցկացնի այս ժամանակային մարդկանց հետ ու մետ այս ժամանակաշրջանում շփվել է, իսկ այդ մարդիկ դուք եք։ Ցտեսություն, ես գնացի։ Բայց ցո մի ներմանացի Մուկուչ, մի ներմանացի, ցավը տանը, թող մի երկու օր մնա։
Ես վստահ եմ, որ ցոլակը իրան կարգին կպահի։ Չէ՞ ցոլակ ջան։ Նայած հանգամանքներին դիկին Աշխեն։ Որոդի մողորմածիկ ուստես ճիշտ էր ասում էլի։ Ասմերի ինչը չեմ սիրում, գալի բուսնում ա քթիս։ Մարդը գիտեր էլի։ Հա, իզուր չէր ասում, որ մի օր ես սրան նմանն եմ ռաստ գալու։